Վատը ավելորդ են, թվում են հարազատ, բայց երբ պետք չես լավ է խորթեն։ Ինչքան խոսում շատ, հավատա այդքան օդ են։ Իմ սիմուլա հայ լինա, փոքրուց տենց եմ առաջնորդվել։ Անհասանելի բաժանորդ եմ, կյանքը ճանապարհ, ես է ոչ սթափ վարորդ եմ։ Կան տպեր ուզում են օգնեն, բայց խորտակում են, բալոտ են։ Չեմ հերքում, ցավոտ է, ոնց դիմաց հարց հարցնում ա հայելիս, ես էլ են ժպտում եմ աչքերի մեջ նայելիս, մինչև չլռես չես իմանա ուժը բառերիս, բայց մեկ-մեկին օրերը կարոտում եմ փիս, բայց հետո տեսնում գլխի սպիտակ մազերը, դու ժամանակի հետ քայլել, ես վազել եմ, մեկ-մեկ կոպիտ ա տալիս կյանքը դասերը, ու տուժում են նրանք, ովքեր վռազել են։ Տղես, կմեծանաս, կլսես, կգան արևոտ մարդիկ, բայց կստիպեն, որ մրսես, քայլերը ոնց վարդի փուշ, որը չես կարա մարսես, որտեղ մի քիչ թերանաս, հորդ ականջին կասես, ուշադիր կլինես, ում ես հրավիրում օջախ, նենց կեղտոտները կան, որ չի մաքրի ոչ մի օճառ, դու կլինես համար մեկ, ոչ մեկ չի։